Սասնա Ծռեր։ Բ հատոր։ Առաջին մաս։ Խմբագրեց ակադեմիկոս Մանուկ Աբեղյան։ Աշխատակցությամբ պրոֆեսոր Կարապետ Մելիք Օհանջանյանի։ Է պատում Սասունա Դավիթ, Խլաթի բարբառով։ Պատմողն անհայտ, գրի առնողն անհայտ։ Աբդել Քերիմ եւ Սինամ Քերիմ։ Հնդա Մելիք գեղի։ Ինքն է կռապաշտ, ամա կնիկ աստվածապաշտ, ձենով Օվանի քուրն է։ Ժամանակ մը մնաց, էդ Հնդա Մելիքին երկու տղա եղավ, մեկի անուն Աբդել Քերիմ, մեկին Սինամ Քերիմ։ Ժողովուրդ եկան Հնդա Մելիքի մոտ, ասին թե՝ ամեն օր մեր տղեկներ կը մորթես կրքան, էսօր լե մեր ազիզ օրն ա, էսօր լե քու տղին պտի բերես մորթես։ Հնդա Մելիք եկավ ուր կնկա մոտ, ասաց. «Վաղը մեր տղեկներուց մեկը էն իմ մատաղ»։ Կնիկ կանչեց երկու տղեն էբիր։ Մեկ վր մեկ չոքին է դիր, մեկ էլ վր մեկ չոքին է դիր, էլած բռնեց, զուր տղեկներու երես պակեց։ Տղեկներ խարցուցին. «Մերա, հորին կուլաս»։ Ասաց. «Էսօր շաբաթ ա, վաղը կիրակի օր ա, ձեր խեր պտի տանի մորթե ձզի կրքերուն»։ Լուսուն էլավ մեր ամե տղին ձի մի է տուր, մեկ-մեկ խուրջի ոսկի է տուր, ասաց. «Կերթաք, մտ Մսրա Մելիք ձեր քեռի կեն տեղն ա, ձենով Սարգիս, ձենով Օվան»։ Գացին խասան Մսր։ Իրիկուն գացին մտ քեռեցներուն։ Ձենով Օհան ասաց. «Սինամ Քերիմ, Աբդել Քերիմ, դու հորին եկաք էն երկրեն»։ Ասին. «Մեր խեր մեզի տաներ կրքերուն մատաղ պտի էներ, մեր մե ասեց՝ գացեք մտ ձեր քեռիկ, ձենով Սարգիս, ձենով Օվան»։ Ասին. «Տեսնինք իմ ալ կեղնի»։ 8 օր մացին մտ ուրանց քեռիկ, էլան ասին. «Քեռիկ, մենք ձեզի չենք կանատիրե, գացեք Վան»։ Էլան զարկին գացին Վան, փաշի դուռ կանան։ Փաշի մարդիկ եկան. «Դու ինչ մարդ եք», ասին։ Ասին. «Եկեր ենք փաշին կեղինք մշակ»։ Գացին փաշին խաբար տվին։ Փաշեն էլավ ասեց. «Դու ինչ մարդ եք»։ «Մենք Հնդա երկրեն ենք»։ Փաշին դուր եկան, ասաց. «Դու ինչ կասեք»։ «Մենք եկեր ենք կո կեղինք քե մշակ»։ Փաշեն ասաց. «Տարեք թեմիս տեղ յաթաղներ թալեք»։ Մեկ տարի էդտեղ նստան մացին։ Սինամ Քերիմ Աբդել Քերիմին ասաց. «Փաշեն մեզի բռնավոր բռներ ա էս մեկ տարի, էլի երթանք փաշին ասինք»։ Էլան եկան փաշի մոտ, ասին. «Փաշա, դու մեզի բռնավոր բերեցիր»։ «Չէ», ասաց, «հորին բռնավոր բերերիմ։ Էլեք գացեք ձեզի պտոտեք»։ Էլան գացին, պտոտեցին, տեսան քրդեր մարդլոցի կխաղան։ Սինամ Քերիմ ասաց. «Աբդել Քերիմ, մենք էլ երթանք խտենոնց խաղանք»։ Գացին, որ մեկ ձեռ տվեցին, ուշաթափ եղան ընկան։ Տեսան մարդ չմնաց, առան բեռներ, տավար, եկան փաշի դուռ։ Գացին փաշին խաբար տվին։ Էլի տես ինչ ա երած։ Փաշեն կանչեց զԱբդել Քերիմ, Սինամ Քերիմ, ասաց. «Սինամ Քերիմ, Աբդել Քերիմ, դու էս ինչ կեն եք»։ Ասին. «Փաշեն անհուշ մնա, մենք խաղցանք, հմլա եղավ»։ Ասաց. «Դու զոռեղ ազնավուր մարդ եք, էնոնք ձեզի կանան դայախ տան։ Դիր մել ամլա բան չենեք, թագավորն օ լսա, տանա իմ գլոխ կզանի»։ Էլան թորկին գացին պտոտելու։ Շաբաթն իմացին գացին տեսան օ բազիրկանի մարդիկ մարդլոցի կխաղան, փետ կզանեն իրարու, հանակ կենեն ու կուքան։ Ասին. «Էն բազիրկանի մարդոց հետ մենք էլ խաղանք»։ Որն ար ձեռ տվեցին, խել ըռան ընկան, առան բազիրկյան եկան, փաշի դիվան կանեցուցին։ Սինամ Քերիմ որդի, ասաց փաշեն, էս ձեր արած բան ի՞նչ ա։ Ասաց. «Էլ չենք էներ»։ Ձեն գնաց, խասավ թագավոր, թե Վանա փաշեն էրթցող գալացող թալն է։ Թագավոր էլավ, 40 խոքի ճամփեց. «Գացեք էն փաշեն բռնեք, բերեք»։ Սինամ Քերիմ, Աբդել Քերիմ եկան, տեսան օ փաշեն ուր նիյաթ էրեր ա։ Ասին. «Փաշեն անուշ մնա, դու հորին քո նիյաթ էրերիս»։ Ասաց. «Առեք էսա գիր կարդացեք, չէ ասի թալան-թուրան մանեք»։ Գիր առան, կարդցին, ասին. «Մենք կերթանք, բինբաշու ջուապ կուտանք»։ Եկան բինբաշու մոտ, ասին. «Դու էս մարդ հորին բռներ իս, մենք թալաներ ենք, փաշեն խաբար չունի»։ Ասաց՝ «Բռնեք զեդոնք»։ Ասացին՝ «Իմ ալ թե բռնեք»։ «Բռնելն իմ ալ ա, մենք չկինանք»։ Ասաց՝ «Բռնենք, տանենք մոտ թագավոր»։ Ասաց Սինամ Քերիմ Աբդել Քերիմին. «Աբդել Քերիմ, դու էն տեղեն արի, ես էս տեղեն, փչացուցենք զմեն»։ Փչացուցին զմեն, իրեք մարդ բռնեցին, ատամներ քաշեցին, շարեցին ի ճակատ։ «Գացեք, ասեք ձեր թագավորին, էլ կա, էլ ճամփեի կա»։ Գացին, հասան թագավորին մոտ։ Թագավոր տեսավ, որ բինբաշին ու երկու խատ ատամներ շարուկ ուրանց ճակատ եկան։ Կանչեց, էն իրեք մարդ տարավ, ասաց. «Էդի ո՞վ ձեզի երաց»։ Ասին՝ «Էն փաշի առջի մարդիկ, օ երկու զոռեղ ազնավոր մարդ են»։ Թագավոր ելավ, 3000 խոքի ճամփեց, ասաց. «Գացեք, զերկուս լե, փաշեն լե, սաղ բռնեք, բերեք»։ Եկան օրերու մեկ հասան ի Վան։ Թուղթ բերին տվին փաշին։ Փաշեն առավ ըսթուղթ, կարդաց, էլմ նիաթ երաց։ Սինամ Քերիմ Աբդել Քերիմ եկան, ասին. «Հորի՞ քու նիաթ երեր իս»։ «Չէ, ես ասի, գողութեն մեն եք»։ Առան գիր, գացին ասկրի փաշին, ասին. «Դու էս ի՞նչ գիր ա ճամփեր իս փաշին»։ Ասաց. «Էս ի՞նչ գողութեն ա կեն եք»։ Ասին. «Մենք գողութեն չենք կենե»։ Ասաց. «Դու բռնավոր եք»։ Ասին. «Բռնավոր ի՞նչ ա, չկինանք»։ Ասաց. «Թագավոր ճամփխե, տանի բռնա»։ Ասաց Սինամ Քերիմ Աբդել Քերիմին. «Աբդել Քերիմ, դու էս տեղեն արի, ես էն տեղեն»։ Զմեն զարկին, սպանին, մնաց իրեք խոքի, ատամներ քագեցին, շարեցին ճակատ, ասին. «Գացեք ձեր թագավորին, էլ կա, էլ թճամփխե»։ Գացին, հասան թագավորի քաղաք, ասին թագավորին, թե քու մարդիկ էսմլա խայտառակ եկան։ Գնաց, տեսավ, օհո, խայտառակ, որ խայտառակ։ Թագավոր ժողվեց 6000 մարդ, ճամփխեց, գացին, հասան Վան փաշին։ Փաշի մարդիկ լուսուն ելան դուս, տեսան ասղին, քարին, թփին, խլին, հաշիվ կա, չադրին չկա։ Եկան թուղթ բերին տվին փաշին։ Փաշեն կարդաց, սևավորվավ, թե էս ինչ բան ա։ Սինամ Քերիմ Աբդել Քերիմ եկան, ասին. «Փաշեն անուշ մնա, հորին ես էտմլա եղեր»։ Ասաց. «Ձեր երածն ա»։ Սինամ Քերիմ Աբդել Քերիմ թուղթն առան ու գացին, տարան սերասկերի մոտ, ասին. «Սերասկերը անուշ մնա, էս թուղթ ի՞նչ ա»։ Ասաց. «Եկերիք, փաշեն ու զենու մարդիկ բռնիք, տանիք»։ Ասին. «Տանիք դոր, թագավոր կա աշխարհքը, տանիք թագավորի մոտ բռնավոր»։ Ասին. «Բռնավոր ի՞նչ ա»։ «Թագավոր կա, պտի տանիք, ձեզի բռնա»։ Ասաց Սինամ Քերիմ. «Դու վերևուց արի, ես ներքևուց»։ Սպանեցին զմեն ու կոտորեցին, մնաց իրեք խոքի։ Բռնեցին, ատամներ քակեցին, շարեցին ճակատ, ճամփեցին թագավորի մոտ։ Թագավոր տեսավ, որ խայտառակ եղան, եկան, ասաց. «Դունեն պտի իմ ասկյար ու երթամ»։ Իրեք մարդ սինոդապետներ եկան մտ թագավոր, ասին. «Թագավոր, էս մարդկոց մոտեն վազն արի, էս մարդկոց մոտեն վնաս կու գա»։ Ջուղաբ եկավ Վանի փաշին. «Էդ երկիր լավ տիրապետ է»։ Փաշեն խարճ ու խարաճ ժողվեց, լցեց ուր խազինեն։ 5 տարի մնաց։ Սինամ Քերիմ Աբդել Քերիմ ասին. «Էլեք երթանք մեր խորը աշխարհք»։ Փաշեն իզին չէ տուր։ «Ձեզի իզին չկա, կերեք, խմեք, թագավորական ապրեք»։ Էլան ասին. «Մեզի իզին էլ տաս կերթանք, չտաս էլ կերթանք, չկայնինք»։ Ձիանք խեցան, եկան փաշի դուռ, կանչին փաշին, ասին. «Փաշեն սաղ մնա, մենք չկայնինք, դե փաշա, մացի բարի»։ Փաշեն էբեր, խազինի դուռ է բաց, խուրջի մի ոսկի տվեց ու դրեց ճամփա, ասաց. «Դե գացեք, Աստված ձեր բան հաջողա»։ Էլան եկան, հասան ուրանց երկիր։ Օր շաբաթ օր էր, գացին հնդա մելիքին, ասին. «Մելիք, քու աչքի լուս, տղեկներ եկան»։ «Էսօր շաբաթ օր ա», ասաց, «տեսա՞ր իմ կրքերու զորութեն, լուս կիրակի եկավ մտ տղեկներ»։ «Դու բարի եք եկեր», ասաց, «դու գիտցաք իմ կրքերու օրն էր, ազիզ օր էր, օր տանիմ ձեզի մատաղ ենիմ։ Մենք գիտցանք քո կրքեր զոռ են, մենք եկանք մեզի մատաղ ենես»։ Լուսուն խեցան ձիան, գացին կրքերու մոտ։ Տղեկներ խարցուցին. Մելիք անուշ մնա, դու մեզի հորին իս բերի։ Բերեր իմ, ձեզի մատաղ պտի են իմ կրքերուն, մեր կրքեր զորավոր ին։ Ասաց, որ զորավոր ին, արի քե մորթենք, թե քեզի սաղցուցին, արի մեզի մատղե։ Բերին, ըսխեր մորթեցին։ Դե ասաց Սինամ Քերիմ Աբդել-Քերիմին, դու ներքևուց արի, ես վերևուց։ Ինչ որ կուրք կեր զմմեն կոտրտեցին։ Վլվլուն, ճվճվուն ընկավ մեջ կրքերուն, չար թշնամիք կրքերու միջեն էլան փախան։ Էն ինչ որ խաչապաշտ էր, եկավ աջակողմ, էն ինչ որ կրքապաշտ էր, եկավ ձախակողմ։ Զմմեն կտրեցին ինչ որ կռապաշտ կեր։ Իրեք խարիր ջան թմավ վերեներ ինչ որ աստվածապաշտ կեր։ Էլան բարձին վր դևեցներուն ինչ որ կեր հնդա մելիքին, առան ուրանց մեր քուր եկան Մսր, գացին ուրանց քեռուտուն, ձենով Սարգիս, ձենով Հովանի տուն։ Էլան իրեք խարիր ջան էլ Մսրա բռնին առան եկան դղ Սասուն։ Եկան տեսան, ու բարակիկ ջուր մը կզանի, մեծ գետ մի կիսե կընցնի։ Էնտեղ ասաց. «Մենք զորբա, էս ջուրը զորբա, էս ջրի վրեն մենք շենլը կշինենք»։ Ուրանց տներ էն քիչ ջրու վրեն շինին։ Մնաց ժուկ ու ժամանակ մի Սինամ Քերիմ Աբդել Քերիմին էլ կարգեցին։ Աստուծո խրամանքով Սինամ Քերիմի կնիկ մնաց երկու խոքով։ Եկավ 9 ամիս 9 դակիկա թմավ, պարկավ, էբեր Վեգոն ու Դավիթ։